Հարց համար 32, որպես նվիրատվություն բաժնե տոմսեր ընդունելու մասին հարցը, զեկուցող էկոնոմիկայի նախարարի տեղակալ Անի Սպիրյան, համեցեք տիկին Սպիրյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ որպես նվիրատվություն բաժնե տոմսեր ընդունելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ 2023 թվականին Կառավարության, Եվրասիական Զարգացման Բանկի և Լիդիան Արմենիա Փակ Բաժնետիրական Ընկերության միջև կնքվել է փոխհմբռման հուշագիր։ Հուշագրով նախատեսված է դիտարկել ամուսարի հանքավայրի նախապատրաստական, շինարական և հետագա շահագործման աշխատանքների շարունակման հնարավորությունը։ Ծրագրի արդյունավետ իրագործման համար Լիդիան ընկերությունը պարտավորվել է ապահովել առնվազն 250 միլիոն դոլարի չափով ներդրումներ։ Ծրագրի շինարարության ընթացքում Լիդիան ընկերությունը պարտավորվել է վճարվող բնապահպանական հարկից ազդակիր համայնքներին բնապահպանական ծրագրի իրականացման համար մասնանումներից բացի տրամադրել նաև 7 միլիոն դոլարի չափով համարժեք դրամի չափով տարեկան ֆինանսական աջակցություն յուրաքանչյուր 12 ամսյա ժամանակահատվածի համար։ Հուշագրի շրջանակներում ընկերությունը պարտավորվել է նաև կառավարությանը նվիրատվությամբ տրամադրել Լիդիան ընկերության կանոնադրական կապիտալի 12.5% բաժնետոմսերը։ Նշեմ, որ առանց կառավարության կողմից ընկերության կանոնադրական կապիտալում դրամական ներդրումներ կատարելու, առանց կառավարության մասով որևէ պարտավորության։ Այսօրվա ներկայացվող նախագծով առաջարկվում է ընդունել հուշագրից բխող բաժնետոմսերի նվիրատվությունը, համաձայն որի Հայաստանի Հանրապետությունը Լիդիան Արմենիա Փակ Բաժնետիրական Ընկերության կողմից թողարկած 5000 դրամ անվանական արժեքով հասարակ բաժնետոմսերի 12.5%-ը, այսինքն 12503 հատ ընդհանուր թվով բաժնետոմսեր կընդունի։ Միաժամանակ նախագծով նախատեսվում է բաժնետոմսերի կառավարման լիազորությունը վերապահել էկոնոմիկայի նախարարությանը և նշյալ նվիրատվություն ընդունելու համար էկոնոմիկայի նախարարությունը կկնքի համապատասխան պայմանագիր ընկերության հետ։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ տիկին Սպիրյան, հարգելի գործընկերներ, ըստ էության մենք վերջին 5 տարիների ընթացքում, 6 տարվա ընթացքում անդադ առնչվել ենք ամուսարի հանքի հետ կապված խնդիրներին և իհարկե եղել են բազմաթիվ մտահոգություններ և կառավարությունը հետևական է եղել այդ բոլոր մտահոգությունների հետևից գնալու հարցերի պատասխան ստանալու առումով և այն ժամանակ, երբ մենք այդ բոլոր հարցերի պատասխանները ստացել ենք, հնարավոր ենք համարել նախագծի շարունակումը և նաև շատ ողջունելի է, որ ներդրողները իրենք թերևս այդ թվում մի քանի այլ օրինակի հետևելով իրենք ցանկացել են, որ կառավարությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իդեմս կառավարության մասնակցություն ունենա և բաժնեմաս ունենա այդ նախագծի մեջ և տվյալ դեպքում դա 12.5% ընդհանուր բաժնետոմսերի 12.5%-ը պետք է անցնի Հայաստանի Հանրապետության կառավարությանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդին և զեկուցողը նշեց, որ բացի օրենսդրությամբ սահմանված վճարումներից, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմիններին լրացուցիչ ամեն տարի ազդակիր համայնքներին կվճարվի, այսինքն դա մուտք արվելու ազդակիր համայնքների բյուջե, ամեն տարի կվճարվի 7 միլիոն դոլար։ Տվյալ դեպքում աստեյության ազդակիր համայնքներն են Ջերմուկ, Սիսյան խոշորացված համայնքը, Ջերմուկ համայնքը և Վայք համայնքները, որը կարծում եմ, որ շատ էական և այս որոշումները ես ուզում եմ դա շղթայի մեջ նայենք նաև, մենք քննարկում ենք գերեք, որ դոտացիաներն ենք ավելացրել մեր համայնքների, նաև ուզում եմ հիշեցնել, որ մենք օրենսդրական փոփոխություններ արեցինք, որ հարցունաբերության ոլորտից բյուջեի հավաքագրումներից որոշակի տոկոս վերադարձվում է համայնքներին և սրան եթե գումարենք նաև սուբվենցիոն ծրագրերը, մենք այս շղթայով շատ մեծ զարկ ենք տալիս մեր համայնքների զարգացմանը և ուրախ ենք, որ երբ որ այցելում ենք համայնքները, այդ որոշումների կոնկրետ արդյունքները տեսնում ենք, իսկ իհարկե ամուսարի հանքի շահագործումը այս մոդելով կարծում եմ բազմաթիվ մտահոգություններ փարատում է և նաև
լրացուցիչ խթան կլինի Հայաստանի տնտեսական աճի եւ տնտեսական զարգացման համար եւ մենք հույս ունենք որ իսկապես ամուսարի հանքը կլինի հանքարդյունաբերության ոլորտում նոր ստանդարտների ներդրման հարթակ եւ իհարկե կառավարությունը արդեն նաեւ որպես բաժնետեր այս հարցում կլինի հետեւողական Խնդրեմ հարցեր դիտարկումներ չկան Asta e de-am drăguț, e că vei arcuța în ofcherin dem voroșman în tomane, dem cica voroșum în tomvațe.